Մարտական առաջադրանքը կատարելուց հետո վերադառնալուց խոցվել է Su-25 տիպի մարտական ինքնաթիռը, որի հետևանքով մայոր Դանելին Վալերին զոհվել է։ Վալերին երկրորդ կարգի ռազմական օթաչու էր, բավականին պատրաստ օթաչու, հայրենիքին նվիրված զավակ։ Da, sirați corzi, dar șat că se rezen, m-am guțat. Te mă vezi și încă ira corzi, ne vii la zmanat. Încă pe ocruțire, au zis, o taciu tarnal. Încă ori trăiesc cel unde n ai dora, ești ori la hamare, dic să vor aga nor, ne pai zor trăiesc ior, ierner, și ori așa ar dira în dava zelnein. Încă se rezor trăiesc că e cu care ești oși. Mi-am Լիովին շունչ կքավշեր կսել, որ հիսոր երկու պայլոտ ունեց այն։ Իմ պաբերիս կիսատ թողած գորզի ինքը նույնիս կշարնայեց։ Հերջում ճիշտ է լա, դա ավել լա, պենց զատր ինքը իր առաջադրանքը կատարեց։ Ես չեմ վախենա, ես կերտամ, իմ պարկս է կկատարեմ, ու հեշպանից է չեմ վախենա, ոտպես է, դղես հեշպանից է չվախեցը։